Ընդհանրապես այ միջնադարյան մատենագրության մեջ այսպես ասենք, այ իրավունքի, չասենք, այ կանոնական իրավունքի կամ եկեղեցական իրավունքի սկզբնաղբյուրը համարվում է կանոնագիր Քայոցը։ Արդեն ինչպես խորագիրը հուշում է, ինքը կանոնների ժողովածու է եւ պետք է հստակ տարբերակել կանոնը մեր հասկացած այսօրվա իրավունքից կամ օրենքից։ Կանոն սովորաբար հունարեն բառ է, որ նշանակում է ուղիղ, կանոն բառն է։ Ունշանակում է ուղիղ, որը որևէ զարտուղիություն, այսպես ասենք, չի հանդուրժում։ Եվ բնականաբար այդ իմաստով կանոնագիր Քայոցը համարվում է հայ միջնադարյան իրավունքի սկզբնաղբյուրը։ Այստեղ ժողոված են հիմնականում մի քանի հարյուրի միջև մոտ 1000-ի հասնող կանոններ, որոնք ընդունվել են տարբեր ժամանակներում, եւ շատ էական ու կարեւոր է տարբերակել, որ կանոնագիր Քայոցում հիմնականում ընդգրկված են ժողովների արդյունքում ամփոփված կանոններ։ Կանոնը ինչ է իրենից ներկայացնում։ Կանոնը բարոյական նորմերի եւ քրիստոնեայի կյանքում աշխարհի, հասարակության, եկեղեցու հետ հարաբերությունների կարգավորող մի բանաձև է, իրավական ակտ, այսպես ասենք։ Եվ բնականաբար այս իմաստով է, որ հետագայում հայ միջնադարյան իրավունքը կամ հայ միջնադարյան եկեղեցական իրավունքը զարգացել է։ Կանոնագիր Քայոցի կազմող սովորաբար համարվել է Հովհան Հոծնեցին, որը արդեն 719 թվականի Դվինի ժողովում գումարելով մի ժողով որոշում է, այսպես ասենք, ներքին վերակարգման կամ բարեկարգման տեսանկյունից ստեղծել կանոնագիրք, որտեղ կլինեին իրենից առաջ ընդունված կանոնները, հայ եկեղեցական, կլինեին թարգմանված կանոններ, այսինքն 4-րդ դարից մինչև 8-րդ դարի սկիզբ ընկած բոլոր կանոնները, որ քրիստոնեական եկեղեցին ընդունել էր եւ որոնք արդեն հայացվել էին, եւ այդպիսով ստեղծվում է մի կանոնական օրենքների ժողովածու, որը հետագայում ենթարկվում է բազմաթիվ խմբագրությունների։ Ուրեմն անհրաժեշտ է շեշտել, որ բոլոր կանոնների, կանոնական ակտերի, իրավունքների, միջնադարյան դատաստանագրքերի հիմքը կանոնագիր Քայոցն է։ Սա շատ անհրաժեշտ է, որտեղ սովորաբար այսօր եւ սա թերևս խորհրդային գիտական աշխարհի, այսպես ասենք, ժառանգությունն է, մենք խոսում ենք հայ միջնադարյան իրավունքի մասին։ Բայց հայ միջնադարյան իրավունք հասկացությունը ըստ էության հարցի քննարկման մի տեսանկյունն է, որովհետեւ սովորաբար մենք խոսում ենք հայ միջնադարյան քրեական իրավունք, հայ միջնադարյան ընտանեկան իրավունք եւ այլն եւ այլն։ Սրանք տարբեր դիտարկումներն են միևնույն երևույթի, որին մենք անվանում ենք կանոնական իրավունք կամ եկեղեցական իրավունք։ Արդեն միջնադարյան հասարակության մեջ, երբ առաջանում էր անհրաժեշտություն ներկայացնելու հայ ժողովրդի օրենքը, այսպես ասենք, քանի որ այլևս չկար պետություն, բնականաբար այլազգի տիրակալների, այլ պետությունների մոտ հայ ժողովուրդը պետք է ունենար իր սոցիալական, ընտանեկան, հասարակական հարաբերությունները կարգավորող ինչ-որ նորմատիվ, կանոնական մի ժողովածու։ Ահա այս պարագաներում է, որ հանդես են գալիս եւ առաջանում են տարբեր դատաստանագրքեր։ Առաջին, այսպես ասենք, դատաստանագիրքը ի հայտ է գալիս Կիլիկյան Հայաստանում արդեն, հայտնի, բավական հայտնի դատաստանագիրք է, Սմբատ Գունդստաբլ թագավորի եղբոր կամ ավելի ճիշտ հոր եղբոր դատաստանագիրքն է, որը հատուկ միտվածություն ուներ երկրի ներսում քաղաքացիական հասարակության ու քաղաքացիական հարաբերական է ասված, որտեղ այն ժամանակ չկար civil society հասկացությունը, բայց համեմատաբար անկախ մի երևույթ է, որովհետև փորձում է կարգավորել նաև քրեական, հասարակական, ընտանեկան որոշ փոխհարաբերություններ զուտ պետության իրավունքի տեսանկյունից։ Եվ երկրորդ կարևոր դատաստանագիրքը արդեն Ներսես Լամբրոնացու կողմից ասորա հռոմեական կոչված դատաստանագիրքն է, որը թարգմանություն է տարբեր ժամանակներում Հռոմում, ասորի եկեղեցում կամ ասորի ժողովրդի մոտ, Բյուզանդիայում եւ տարբեր տեղերում տարբեր դատաստանագրքերից քաղված կանոնների մի ժողովածու։ Երրորդ ամենանշանավորը, որ սովորաբար արդեն հետագայում լայն տարածում է գտնում, Մխիթար Գոշի դատաստանագիրքն է, որ մեզ հասել է երկու խմբագրությամբ՝ ընդարձակ եւ համառոտ։ Գոշի դատաստանագիրքը ինչով էր պայմանավորված։ Սովորաբար Գոշն ինքը իր դատաստանագրքի առաջաբանում նշում է, որ անհրաժեշտություն է առաջանում
ներկայացնելու այլ տիրակալներին, թե որն է հայ ժողովրդի օրենքը։ Օրենք ամենալայն իմաստով, այսինքն թե ինչ նորմատիվներով, ինչ չափանիշներով, ինչ կանոններով է ապրում հայ ժողովուրդը, ինչպես է հասկանում իր առաքելությունը, այսպես ասենք, հասարակության մեջ, եւ Մխիթար Գոչի դատաստանագիրքը հենց այս միտվածությունն ունի, նպատակն ունի։ Պատահական չէ, ուրեմն, որ Գոչի դատաստանագիրքը Լեհաստանից միջև Հնդկաստան ընկած հսկայածավալ տարածքներում եղել է տարբեր հայ գաղթօջախների հիմնական, այսպես ասենք, կանոնական կոդեքս ժողովածուն։ Գոչի դատաստանագիրքը այս իմաստով իհարկե բացառիկ մի երևույթ է, որովհետև Գոչի դատաստանագրքից թարգմանություններ են արվել վրացերեն, վրաց թագավոր Վախթանգի ժողովածույում կանոնական Գոչի դատաստանագրքից թարգմանություններ կան, Գոչի դատաստանագիրքը թարգմանվել է նույնիսկ Լեհաստանում, երբ Լեհաստանի թագավորը Սիգիզմունդ անունով հայերից պահանջում է նրանց օրենքը, որն է նրանց օրենքը, եւ հայերը թարգմանում են Գոչի դատաստանագիրքը եւ ներկայացնում իբրև իրենց օրենք եւ այլն, այսինքն տարբեր թարգմանություններ է ունեցել։ Եվ այս իմաստով սա խոսում է արդեն Գոչի դատաստանագրքի լայն տարածվածության, հեղինակության եւ ինչ որ իմաստով նաեւ պրակտիկ գործածական լինելու մասին։ Ժամանակակից իրավունքի տեսանկյունից իհարկե Գոչի դատաստանագրքում կան որոշ եւ իհարկե թերություններ եւ բացառիկ իմաստով շատ հետաքրքիր դրվագներ, բայց զուտ եկեղեցական տեսանկյունից պետք է չմոռանալ, որ Գոչի դատաստանագիրքը կազմված է եկեղեցական իրավունքի կանոնի հիմքի վրա։ Եվ այստեղ շատ էական է, որ Գոչը հիմնականում խոսում է բարոյականության եւ օրենքի փոխհարաբերության մասին։ Օրինակ, մի օրինակ տամ, Գոչը խոսում է բնական օրենքի մասին, այսինքն բնական օրենքը այն օրենքն է, որ մարդ ստանում է ի ծնե։ Իր ծնված օրվանից մարդ աշխարհ մտնելով իր հասակի աճմանը զուգընթաց ձեռք է բերում որոշակի հատկություններ, որոշակի գիտելիք, եւ պարզ է, որ բնական օրենքը այս իմաստով գրեթե բոլոր մարդկանց մոտ նույնն է, այսինքն գրեթե բոլոր մարդիկ, բոլոր հասարակությունները ունեն ամուսնություն կոչված հասկացությունը, եւ գրեթե բոլոր մարդիկ ունեն խիղճ հասկացությունը, գիտեն, որ օրինակ հորը կամ մորը անպատվելը սխալ է։ Այսպիսի բազմաթիվ օրինակների հիման վրա Գոչը նախ եւ առաջ շեշտում է բնական օրենքի կարեւորությունը։ Այսինքն այս իմաստով օրենքը Գոչի դիտարկմամբ համամարտկային է։ Սա որոշակի ընդհանուր եզրերի է բերում ժամանակակից օրենքը նաեւ, որտեւ գիտենք, որ ժամանակակից օրենքի մեջ էլ կան այսպես կոչված համամարտկային արժեքներ, մարդու իրավունքներ եւ այլն, որոնք իհարկե Գոչի դատաստանագրքում, ինչպես արդեն նշեցի, համեմատվում են բնական օրենքի հետ, որը ընդհանուր է բոլոր մարդկանց մոտ։ Երկրորդ կարևոր կետը, Գոչը իր նախաբանում շեշտում է դատարանի, դատաստանի առանձնահատկությունը։ Այստեղ արդեն իհարկե Գոչը ամբողջովին հենվում է աստվածաշնչյան տվյալների վրա, որոշ իմաստով նաև մեջբերում կաղումներ կատարում կանոնագրքից եւ նույնիսկ այլ ժողովուրդների սովորույթներից, օրինակ Գոչի դատաստանագրքում կարելի է գտնել նույնիսկ հրեական թալմուդից որոշ ազդեցություններ եւ մեջբերումներ։ Գոչի դատաստանը ինչու էր այդքան կարևոր, որովհետեւ սովորաբար քրիստոնեական ընկալմամբ այլազգիների դատարան գնալը, երբ երկու քրիստոնյա վիճում են եւ մեկը մյուսին հանձնում է այլազգիների դատարան, ինչ որ իմաստով անպատվաբեր էր քրիստոնյայի համար։ Եվ բնականաբար Գոչը փորձում է ստեղծել մի դատաստանի, դատարանի մասին քրիստոնեական ընկալում, թե ինչ է քրիստոնեական դատարանը, ինչպիսին պետք է լինի դատավորը, ինչպիսին պետք է լինի դատաստանի ընթացքը, դատավարությունը եւ այլն։ Եվ սա երկրորդ կարևորագույն կետն է, որ ըստ էության նորարարություն էր հայ կանոնական մտքի մեջ, հայ եկեղեցական իրավունքի մեջ, եւ Գոչը այս իմաստով առաջատարներից մեկն է։ Գիտենք, որ իհարկե դատարանի հասկացությունը ժամանակակից իրավունքի տեսանկյունից արդեն արտացոլված լինելով միջնադարում որոշակի նույնություններ նույնիսկ ունի Գոչի դատաստանագրքի հետ, բայց Գոչի դատաստանագրքի առանձնահատկությունն այն է, որ Գոչը շեշտում է հատկապես դատավորի եւ դատաստանի բարոյական կողմը, այսինքն այստեղ արդեն ի հայտ է գալիս մի շատ կարևոր երևույթ, որ դժբախտաբար մեր օրերում շատ հաճախ մոռացվում է օրենքի եւ բարոյականության փոխհարաբերությունը։
Մյուս կարևոր առանձնահատկությունը եւ ընդհանրության եզրը, որ ես կամենայի շեշտել, Գոշը այն բացառիկ հեղինակներից է, որի դատաստանագրքում օրինակ խոսում է ընդհանուր օրենք եւ մասնավոր օրենք հասկացությունների մասին։ Իհարկե սա եկեղեցական կանոնագիտության տեսանկյունից ընդունված երևույթ է։